ազգային ժողովի ղեկավարությունը հակառակ որ սկզբից քայլեր ձեռնարկեց, սակայն անգործություն դրսևորեց եւ մինչեւ հիմա խորհրդարանում առաջինը չեղավ քննարկումներ, երկու անգամ ընդդիմությունը նախաձեռնեց արդեն ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության մշտական հարցերի մշտական հանձնաժողովի նիստ, որը հանձնաժողովի նախագահի տարբեր արեստական պատճառաբանություններով կրկին չեղավ, եւ ամեն դեպքում տեղեկացնեմ, որ հիմա արդեն Հայաստան Դաշինքը եւ Պատիմ ունեմը միացել են, նախաձեռնել է արդեն սահմանադրության օրենքներով իրեն վերապահված իրավունքից օգտվել եւ հատուկ նիստ հրավիրել ազգային ժողովում, որպեսի բազմաթիվ հարցերի պատասխաններ տրվի, որպեսի հայ քաղաքացին հասկանա իր երկրի վիճակը ինչպես է, իր երկրի սահմանների պաշտպանվածությունը ինչպիսին է, որպեսի պատգամավորի տարբեր գործիչների ահազանգերը Հայաստանի սահմաններում հենակետերի փոփոխության երկարաշխման մենք օրակարգի հարցին չէ, դուք հիմա շեղվում եք եւ ասում եք Քոչարյան, խնդրում եմ ժամանակը ձեր սպառվել է, ինձ ասեք քանի րոպե է, երկու րոպե ավարտեք, եւ որպեսի քաղաքացին իմանա եւ ոչ թե ազգային ամենտանգության ծառայությունը ինչպես երեք եղավ արեստական խոճու ձևակերպումներով մոլորության մեջ գցի Հայաստանի քաղաքացին, որպեսի զինված ուժերում ծառայող ծնողը իմանա ինչ պայմաններում ապահով պայմաններում է իր զավակը ծառայում, շատ լավ, երկու րոպե եք ասել, երկու րոպեն դուք արդեն 5 րոպեն, պարոն Քոչարյան, խնդրում եմ մյուս անգամ չընդհատեք, չէ, ընդհատելու եմ, չեք կարող, ընդհատելու եմ, չեք կարող, դուք հիմա ոչ միայն շեղվել եք օրակարգից, դուք ունեք հնարավորություն այդ բոլոր հարցերով մեր օրակարգի շրջանակներում խոսելու, դուք հիմա ներկայացրեցիք պարոն Ղազենյանին, ես ավարտեմ, ճակատված է պարոն Ղազենյանին, այո պարոն Ղազենյանին, դե ներկայացրեք պարոն Ղազենյանին, ձայները մի բարձրացեք, չհասկացա, ես ի՞նչ վիճակ եմ, ուրեմն շարժվեք օրակարգով, Արմանուկյան, մի բարձրացեք ձեր անկախ, երբ ես խոսում եմ ձայն չբարձրացնեք, երբ ես խոսում եմ ձայն չբարձրացնեք, չեք կարող, չեք կարող, երկրորդեն 5 րոպե ասում եք, երկրորդը հատկացված ներկայացման համար արդեն 5 րոպե, ի սկզբանե հիմա վերջացնում եմ, եւ բոլոր այս հարցերի պատասխաններ որպեսի պատգամավորները ստանա Հայաստանի քաղաքացի, այսքան մնացածը ձեր գործ, հարցեր պարոն Գեղամանուկյանին, Վահագ Ալեքսանդրյան ունի պատասխանելը, արդեն պարոն Ղազենյանի իրավունքն է, ամեն դեպքում այս հարցը պիտի տամ ներողություն, պարոն Ղազենյան, դուք ասացիք, որ լիագումար նիստերը չեն փոխարինում հանձնաժողովի աշխատանքին, չէ՞ համաձայն եմ բնականաբար, բայց այստեղ մի հարց է մնում ինձ համար անձամբ մոտ, որին կխնդրեմ պատասխանեք, ամեն դեպքում դուք նշեցիք, որ հրավիրել էիք պաշտոնյաների, իրավասու պաշտոնյաների, եւ քննարկման հարցերից մեկը նաեւ պետական սահմանի մասին տեղեկատվություններ համապատասխան, ու այս պարագա այնտեղ նաև նշել էիք, որ հատուկ պետական գաղտնիքին չառնչվող մասով են ձեր հարցերը լինելու, այստեղ բնականաբար ես կարծում ինձ մոտ անձամբ տպավորություն էր, որ դուք փորձում եք բուրըն գործունեության իմիտացիա ստեղծել, որովհետև պարոն Ղազենյան, գիտեք, երբ որ ԳՇ պետը գա այստեղ ու պետական գաղտնիքին չառնչվող պետական սահմանի մասին ինֆորմացիա տալու լինի, պիտի ասի հետևեք պաշտպանության նախարարության պաշտոնական կայքին, հասկանեք, դրանից ավել բան պետական գաղտնիքին չառնչվող ու պետական սահմանին վերաբերվող ուղղակի լինել չի կարող, շնորհակալություն, դուք պատասխանում եք, խնդրեմ, քանի որ պատասխանեք, չէ մարդը, քանի որ դիտարկումը կապ չունի այդ տեխնացության եւ քննարկման հետ, դες ասեմ, ուրեմն հանրություն իրավունք ունի տեղեկացված լինել, ինչ է կատարվում իր արտաքին անվտանգության, սահմանների անխախտելիության եւ տարածքային ամբողջականության հետ, ընդհանում է արդյոք դեմարկացիայի եւ դիլիմիտացիայի գործընթաց այս պահին, թե ոչ, ԳՇ պետին ուղղվելու են այն հարցերը, որոնք որ պատասխանները մենք ակնկալում ենք հանրային նշանակության, եւ որպեսզի մեր ժողովուրդը իմանար վերջին հաշվով ինչ է կատարվում, երբ որ մենք գրում ենք հստակ 6 հարցից հարցում եւ ստանում ենք 3 տողանոց պատասխան, որ դա մեր լիազորությունների մեջ չի մտնում, գիտեք, բոլորն են այդպես պատասխանում իմիջայլոց, բոլոր մարմիններին դիմում ենք, բոլորն ասում են դա մեր լիազորությունների մեջ չի մտնում, լավ, որևէ պետական մարմին կա, ում լիազորության մեջ մտնում է, վերջ է Հայաստանի արտաքին սահմանի հետ կապված տեղեկատվության հստակ ցույց տալ, տրամադրել, սարը օրինակի համար վերջերս Սունիքում
բարձունքներ եւ այլ հանձնվում են, թե չեն հանձնվում, չեն կարողանում հասկանալ։ Ահա մի բան ասում, մենք իրականում տեղում ուրիշ բան ենք տեսնում։ Սրանք հարցեր են վերջին հաշվով, որ պետք է կարգավորվեն։ Եվ մի փորձ էր ընդամենը երկու անգամ բանավոր, երկու անգամ գրավոր։ Փորձեցին դա անել, չստացվեց։ Համենայն դեպս էլ եմ ասում, կա հնարավորություն եւ ԳՇՊ-ի եւ ԱԱՑ տնօրենի նույն այսօրվա քննարկման մեջ դրած պետական սահմանի մասին օրենքի շրջանակներում հասկանալ, այն ինչ տեղի է ունենում, համապատասխանում է արդյոք պետական սահմանի մասին օրենքին, թե ոչ։ Այդ հարցը կարելի է տալ բոլորին ընդ որում։ Շատ լավ։ Արձագանք ունեք։ Ես շնորհակալություն պատասխանի համար, չտա ոչ մի բարի հետ երևի համաձայն չեմ ձեր ասացի, ամեն դեպքում շնորհակալություն, որ պատասխանեցիք։ Մտնում ենք օրենքում սահմանելով, թե այն նույնականացման տվյալները, որոնք հանրահեշտ են օնլայն տիրույթում գործունեություն իրականացնողների համար, կրկին բախվել են այն իրավիճակին, որ օրենքը 2003 թվականին է գրվել եւ որևէ կերպ օնլայն տիրույթը չի կարգավորում։ Ըստ այդմ չնույնականացված աղբյուրների համար սահմանված այս նույնականացման տվյալները սահմանվել են նաեւ համացանցում գործունեություն իրականացնող լրատվամիջոցների համար, այստեղ փոփոխություն արված չէ եւ նախնական տեսքով ինչպես որ եղել է, այդպես էլ ըստ էության մնացել է։ Եվ կարևորագույն ըստ իս փոփոխություններից մեկը, որ կատարվել է, ելի փոփոխված տարբերակից պետք է ընթերցեմ, զանգվածային լրատվության մասին 9-րդ օրենքը սահմանում է այն բոլոր դեպքերը, երբ լրատվական գործունեություն իրականացնողներն ազատվում են պատասխանատվությունից, այն է հրապարակման, ելույթի կամ այլ հղումների դեպքում լրատվամիջոցը ազատվում է պատասխանատվությունից, եւ այստեղ խնդիր է առաջանում, քանի որ որևէ կերպ ձևակերպված չէին մինչ այս չնույնականացված աղբյուրները, խնդիր էր առաջանում, եւ լրատվամիջոցը հղում էր կատարում մի աղբյուրի, որի տնօրինողի եւ մասին մենք որևէ տեղեկություն չունենք, եւ հետո պատասխանատվության կանչելու պրոբլեմ էր առաջանում, եւ նաեւ մենք գործ ունենք արդեն լրագրողական բարեխղճության հետ ըստ էության, եւ հիմա մենք 9-րդ հոդվածում փոփոխություն ենք կատարել, սահմանելով, որ չնույնականացված աղբյուրներին հղում կատարելու կամ նրանց տարածած տեղեկատվությունը տարածելու դեպքում լրատվամիջոցները չեն ազատվում պատասխանատվությունից։ Սա մյուս փոփոխությունն էր։ Փոփոխություն ենք իրականացրել նաեւ ֆինանսական թափանցիկության հոդվածում, որտեղ օրենսդրությունը նույնականացրել ենք տեսալսողական մասին, տեսալսողական մեդիայի մասին օրենքի հետ, եւ նույն ձևակերպումներն ենք տվել, ինչպես նաեւ վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում սահմանել ենք սանկցիա ֆինանսական հաշվետվություն չներկայացնելու համար, սահմանված էր մինչ այս, բայց ելի 2003 թվականին սահմանված էր նվազագույն աշխատավարձի տասնապատիկի չափով, որը կազմում է 10,000 դրամը, եւ մենք հասկանում ենք, որ տարեկան հաշվետվություն չներկայացնելը չի կարող պատժվել, հա, նվազագույն աշխատավարձի տասնապատիկի չափով տույժով։ Մյուս կարևոր փոփոխությունը, կարևորագույն փոփոխությունն ըստ իս այն է, որ մենք փոփոխություն ենք իրականացրել նաև լրագրողների հավատարմագրման կարգի մասին դրույթում, եւ սահմանել ենք, որ եթե լրատվամիջոցը չի ներկայացնում ֆինանսական հաշվետվություն եւ լրատվամիջոցը չի ներկայացրել այն նույնականացման տվյալները, որոնք սահմանվում են օրենքով, ապա չի կարող դիմել ենթակա է մերժման տվյալ լրատվամիջոցի հավատարմագրման մասին դիմումը։ Ես կարծում եմ, սա տրամաբանական